Դիկին քլյանոցը դու կարծում ես, չէ՞, թե ճունեք, հա ուրեմն դիկին Ղազարյան է բարելը։ Շնորհակալություն, շնորհակալություն պարոն Սենզակուցի համար, իմ հարցերը հենց Սենզակուցի որոշակի կետերին են վերաբերվում, դրանցից առաջինը դատական բարեփոխումների վերաբերյալ վիճակագրությունն է, ես կխնդրեմ Լեա Գումարնից տերյալջում, եթե հնարավորություն ունենաք, այս 23 թվականի փոփոխությունները թվային պատկերով ունենանք, գործերի ընթացքը ինչքանով է կտրատվել ժամանակային և ինչքան գործը արդեն իսկ վարույթից դուրս եկել, այսքան եղել մեղադրական եզրակացություն։ Այս հարցի վերաբերյալ ես մի փոքր դիտարկում ունեմ, ճիշտ ասած չգիտեմ ձեր գործառույթների հետ կապ ունի թե չէ, բայց եթե ամբողջ դատավարական պրոցեսը բաժանում ենք առանձին գործառույթների և դատավորների հաշվումների ընթացքում իհայտ են գալիս խնդիրներ, որոնք որ մենք չենք պատկերացնում, որ այդ խնդիրը կարող ազդի գործի քննության ժամկետի վրա, հենց դատավարական պրոցեսի վրա, դա օրինակ կալանավայրերից կամ որոշակի վայրերից մեղադրյալին բերմայի ենթարկելու պրոցեսն է, հիմա կարծեմ դրված է ոստիկանության վրա, բայց ոստիկանությունը որոշակի տեղեր օրինակ չունի մեքենաներ, չունի շարժակազմ, չունի անձնակազմ և կարծում եմ, որ այս խնդիրին պետք է համակարգային լուծում տանք, որտեվ ամենահաճախ հնչող արգումենտը, թե ինչի օրինակ դատական նիստերը հետաձգվում են կամ ինչի տեղը չեն ունենում արագ դատավճիռներ, հիմնականում ասում են, որ կալանավայրերից չեն կարողանում կալանավորներին տեղափոխեն կամ օրինակ ձգձգումներ են տեղի ունենում։ Այս մի հարցի վերաբերյալ երկրորդը էլեկտրոնային դատավարությունն է, գործերի քննությունը, էլեկտրոնային դատավարությունը։ Մենք փոխեցինք քաղաքացիական դատավարության էլեկտրոնային դատավարություն դրեցինք, բայց ստեղ մենք էլի ռեֆորմը ամբողջական չի, այսինքն ինքը ընդհանուր գործի քննությունը էլեկտրոնային չի արվում, արվում է միայն փաստաթղթերի մուտքը փաստաբանների կողմից, բայց նիստեր տեղի են ունենում, ուզում եմ ասեմ, հա, որոշակի գործերի պարագայում պարտադիր են նիստերը, բայց կարծում եմ, որ մենք ամբողջ պրոցեսը, որ էլեկտրոնային դարձնենք և դատավորները մեծամասամբ իրականացնեն էլեկտրոնային, գոնե փոքր գործերը, որոնց կարիք չկա ներկայության, կարծում եմ ստեղ էլի արդյունավետության բարձրացում կունենանք, և երրորդը քնչական գործողությունների տեսանկարահանման մասով, ստեղ էլի կարծում եմ, որ օրենքի շրջանակում կամ չգիտեմ, դետալային ուսումնասիրության արդյունքում պետք է բացահայտվեն այս խնդիրները, օրինակ մենք բերել ենք, ասում ենք, ամբողջ քնչական պրոցեսը պետք է տեսանկարահանվի, բայց երբ որ դետալային գործառույթային նայում ենք, անձը զանգում է ոստիկանություն, ինչ-որ ահազանգ է տալիս, ահազանգից հետո ինքը ոստիկանին պատմում է տեղի ունեցածը թեկուս հեռախոսով, մոտենում է ոստիկանական անձնակազմը անձին, անձը այդ ժամանակ էլ պետք է տեղի ունեցածը պատմի, հետո երրորդ անգամ քնիչի ներկայությամբ պետք է պատմի տեղում, հետո գնան արդեն արձանագրություն կազմելուց տեսանկարահանվի, դա ոստիկանության բաժանմունքում կամ քնչական կոմիտեի բաժանմունքում, երկարում է սենց ու փոքր-փոքր դրվագներով մարդը ինքնին չի ուզում էլ ոստիկանություն դիմի կամ ինչ-որ ահազանգ կատարի, կարծում եմ, որ մենք ինչ-որ մեխանիզմ պետք է մտածենք, շրջաբերական ուղարկենք քնիչներին, ոստիկաններին, մի պրոցես պետք է տեղի ունենա, որպեսի այս տեսանկարահանման գործընթացը ամբողջությամբ փակի մնացած արդյունքները։ Ես հասկանում եմ, որ օրինակ գործը բացվում է ոստիկանությունում, հետո տեղափոխվում է քնչական կոմիտե, դրա համար երկու տեղն էլ նույն գործընթացը տեղի ունենում, բայց մենք պետք է մեխանիզմ մտածենք, որ ավելի հեշտացնեն քաղաքացու կյանքը։ Ես մի փոքր ես երեք հարց ունեմ, ինչո՞ւ պարոն Միասյան խոստանը, թե Միասյան, ես խորհրդային մտավախություն ունեմ, որ այդուհանդերձ այդ գործընթացները, որտեղ իրանք թեև տեղեկատվությունը նույնն է, որ անձը փոխանցում է, բայց դատավորական վարույթային ապացուական գործողությունները, որոնք իրականացում են այդ տեղեկատվության հետ կապված, տարբեր են, և ուզենք թե չուզենք այդ գործընթացը մնալու է, որտեղ մեկ պարագայում անձը տալիս է բացատրություն, մյուս պարագայում ցուցմունք, երրորդ պարագայում առերեսվում է, և այդ ինֆորմացիան, թեև ինֆորմացիան նույնն է, բայց ես նկատի չունեմ պրոցեդուրալ տարբերությունները, ես նկատում եմ, որ մեկ անգամ չկարա անի դա,
Բան Վարդանյան, եւ երբ ես զանգում եմ ոստիկանության բաժանմունքը։ Դուք որ զանգում եք ոստիկանության։ Ասում եմ տեղի ունեցել էս դեպքը։ Լավ, ես ներուսեմ խնդրում, սա առանձին քննարկման թեմա։ Հա, ուզում եմ ասել, ծուցմունքն վկայություն իրարից տարբերակելի է, բայց եթե մարդը նույն տեղեկատվությունը 8 անգամ տարբեր մարմինների պետք է հայտնի, այդ մարդը չի ուզում ընդհանրապես այդ process-ի մեջ մտնել։ Հիմա տենց հա, հիմա դեպքը։ Տենց չի։ Խնդրեմ։ Շնորհակալություն հարցերի համար, անդառնա մեքենաներին, որ այսօր ճիշտ եք, որ ներքին գործերի նախարարությունն է իրականացնում կալանավորների փոխադրումը եւ քանակային եւ նյութատեխնիկական խնդիրների պատճառով որոշակի բարդություններ են տեղի ունենում, դրա համար ստեղծված է աշխատանքային խումբ եւ արդեն կա որոշում, որ այդ ամբողջ ֆունկցիան իր շարժակազմով, մեքենաներ եւ այլն կտեղափոխվի քրեակատարողական ծառայություն, այսինքն մենեջմենտային եւ կառավարման իմաստով գոնե մեկ հիմնար կլինի եւ հաջորդ տարի արդեն եթե խնդիր լինի, ես կլինեմ պատասխանատուն եւ կկարողանամ ճիշտ այդ կառավարումը իրականացնեմ ինստիտուցիոնալ առումով, կարծում եմ շատ ճիշտ որ որոշում է, բայց նաև բերելու է իր պարտությունները, քանի որ ատեստավորման միջոցով ենք բերելու այդ վարորդներին եւ ուղեկցողներին մեր համակարգ, հետո մեքենաները շատ վատ վիճակում են, պետք է հագույք ագրել եւ հասկանալ ինչն է պետք տեղափոխել մեր բալանսին, ինչքան նոր մեքենա պետք է առնենք, խնդիրը կա, բայց արդեն լուծման ճանապարհին ենք։ Թվայնացում, ասեմ, որ քաղաքացիական դատավարության թվայնացումը ամբողջական է, այսինքն ոչ միայն թուղթի փոխարեն թվային գրիչով է ինֆորմացիան փոխադրում, այլ նաև մակագրումն է փոխադրում, բողոքարկումը, միջնորդությունը ամբողջը թվային է, բայց նաև օրենսդրորեն հնարավորություն ենք թողել դատավորին ինքը որոշի ներկա, այսպես ասած, ֆիզիկական ներկայությամբ դատավարությունը իրականացվի, թե թվային եղանակով, կամերայով, զումով, նաև ինքը հենց ծրագիրն է ունի նման հնարավորություն, ուղղակի նոր product-ը, այսինքն 2 ամսվա թվայնացման product-ը, ենթադրում եմ դեռ դատավորները փոքրինչ կաշկանդում են, բայց համոզված եմ գնալով ավելի քիչ են լինելու ֆիզիկական նիստերը եւ կլինի Zoom նիստեր, նաեւ զեկույցում նշեց ելույթումս նշեցի, որ բազմաթիվ գործեր հնարավոր գործերի համար հնարավորություն ենք ստեղծել հենց գրավոր ընթացակարգով լուծելու։ Ժամանակին հիշում եք, որ ամեն ինչը ստիպված բանավոր նիստ, ֆիզիկական նիստ էին գումարում, հիմա գրավորի շնորհիվ գնալով այս պրոցեսը փոխվելու է։ Ուղղակի այնքան շատ ունեն հիմա իրանց մոտ այս փոքր մանր վճարման կարգադրությունների եւ միջև 2 միլիոնների գործերի դեռ այսպես ասած սեղաններին դրված, որ մի հատ այսա 2 ամսվա ընթացքում կմաքրվի, նոր արդեն նորերը կգնան նոտարներին եւ քաղ դատավորները քիչ ծանրաբեռված դնելով համ ավելի շուտ կդնեն նիստերը, համ ավելի լավ ու կկիրառեն հենց Zoom այդ թվային դիջիտալ տեխնոլոգիաները։ Կապված քրեադատավարական նոր մեր բարեփոխումներին, որը հենց տեսաձայնագրման է, ասեմ, որ ձեր հարցի բավականին, ձեր հարցի լուծման շատ հետաքրքիր մեր լուծումներից էլ հենց ազդարարման համակարգի բարեփոխումը, այսինքն քաղաքացուն այլևս ստիպված չեն լինի այդքան քաշքշել եւ ինքը կարողանա ուղղակի թվային հարթակի միջոցով ազդարար օգտվելով առիթից, նորից ասեմ, հարգելի քաղաքացիներ, եթե տեսնում եք կոռուպցիոն հանցագործություն, շահերի պահում, անհամատեղելիություն կամ ինչ-որ մեկին գիտեք, որ ինքը X գույքը ունի, բայց հայտարարագրել է X, Y գույքը, օգտվեք ազդարարիր AM համակարգից, որը լավ աշխատում է, գործում է եւ ձեր տված ինֆորմացիան ապահով եւ վստահելի ձեռքերում է եւ ավելի արագ կարողanak հասնել արդյունքի։ Տարավ Գովաստ։ Ես ընդհանրապես փոքր արձակ եմ քանեմ, ես կարծում եմ կայքի ավելի user friendly-ն հայերեն չգիտեմ։ Բայց տարբերակը պետք է ունենանք, որ օրինակ mobile application-ի տեսքով կարա լինի կամ ավելի հասանելի դարձնի քաղաքացին, որտեղ շատ խիստ պաշտոնական եւ ոչ հարմար կայք է, շնորհակալություն այսքան։ Դու ամեն դեպքում չգիտեմ, իստում ազդարման համակարգը մեզ մոտ, ես միշտ գովազդեմ, էլ իստում է բոլոր չափանիշներին համապատասխանանք, անոնիմ, այսինքն անանուն
ազդարման հնարավորություն է նախատեսված։ Ճիշտ ասած, այն մարդը ուզում է ազդ Դիգիմինացիան, այլ, հա, արեք այդ պարագայում ազդարար ԵՄ կայքի հետ կապված քննարկումը տեղափոխենք, բայց համենայն դեպս այն ազդարողի համար կայքի ոչ բարետես տեսքը որոշակի խնդիրներ կստեղծի։